քաղաքացիական պայմանագրի ներկայացման ընդհանուր շեփերը ներկայացել է իշխանական բարձր աշխատողների շնորհակալություն։ Գանք գործարաններից, նախ օլիգարխներ, ես անկեղծ պիտի ասեմ, չեմ ճանաչում, չգիտեմ ում նկատի ունեք օլիգարխներ ասելով, կան գործարարներ, հա, այսինքն ես չգիտեմ օլիգարխներ Հայաստանում, որոնք գործունեություն են ծավալում, ես գիտեմ գործարարներ, խոշոր գործարարներ, որոնք այո նվիրատվություն կատարել են, եւ ես անկեղծորեն հույս ունեմ, եւ ես ջանք ու երանդ չեմ խնայում, որպեսզի այդ գործարարների թիվը մեծանա, բայց մեզ համար ավելի կարևորը, որպեսզի կարողանանք, եւ հիմա կարծում եմ որոշակի հաջողություններ ունենք ֆինանսավորման ինստիտուցիոնալ մեխանիզմների ներդրման, որը, այսպես ասենք, պայմանական ասենք, հնարավորություն կտա ոչ թե 1 հոգուց 1000 դոլար վերցնել, այլ 1000 հոգուց 1-ական դոլար, սա կայունության եւ անկախության ինքնաբավության տեսանկյունից շատ կարևոր քայլ կլինի մեզ համար, բայց այո, եթե զուգահեռ կլինեն նաև խոշոր փոխանցումներ, քանի որ դրանք վերաճելու են կոնկրետ արդյունքի եւ հանրային բարիք պիտի ստեղծեն, ապա ինքնաբավ հիմնադրամը բնականաբար պիտի վերցնի եւ նպատակային ծախսի այդ միջոցները։ Եղել են նման փոխանցումներ 18 թվականից ցայսօր եւ հույս ունեմ, որ դրանք կշարունակվեն եւ կընդլայնվի այդ փոխանցումները, կրկնում եմ, դա բացառապես մեզ հնարավորություն կտա ավելի նոր մարզեր նարձել եւ նոր ծրագրեր ներգրավել մեր գործունեության շրջանակներում։ Եթե սրա հետ կապված կարողացա բավարարել ձեր հարցին, փակենք, եթե ոչ, համեցեք, նոր մյուս հարցին առադառնամ։ Անունը չեմ տալու, որովհետև գիտեք, ասեմ, ես էսպես եմ կարծում, որ ես բոլորին հորդորել եմ գնալ այդ քայլին, որովհետև կարծել եմ, որ այնուամենայնիվ որևէ մեկը ամաչելու ոչինչ չունի, բայց ես պարտավոր եմ նաև որպես հիմնադրամի գործադիր տնորեն հարգել յուրաքանչյուր նվիրատուի դիրքորոշումը, կարծիքը, եւ ես չեմ կարող համոզել, առավելևս պարտադրել նրանց։ Իսկ քանի դեռ ես ունեմ այդ պարտավորությունը չհանրայնացնելու, որովհետեւ իրենք նման խնդիր դրել են, բացառապես դրանով է պայմանավորված, որ ես չեմ կարող հրապարակել, եւ ոչ թե այլ որևէ այլ պատճառով։ Կրկնում եմ, ես ուրախ կլինեմ, որ ապագայում այլ պատկեր ունենանք, ասենք 0.5%-ը լինի անանու։ Իսկ հիմա դուք իսկապես ճիշտ եք նկատել, որ քիչ չեն անանուն փոխանցումները, հուսամ նաև մեր գործունեության շնորհիվ եւ ձեր պրոֆեսիոնալ լրագրողական հետաքննության փաստերի հետևից գնալու արդյունքում նաև նվիրատուներին հանիրավիճը թիրախավորելու արդյունքում մենք իսկապես կարողանանք նշանակալի արդյունք ունենալ։ Հիմա մենք ասացին, որ կարծես թե կապ չունի մեր այսօրվա մամուլի ասուլիսի թեմայի հետ, բայց հարգելով ձեր աշխատանքը, նաև որ դուք ներկա եք գտնվում, կփորձեմ պատասխանել ձեր հնչեցրած հարցին։ Եթե ես կարճ պատասխանեմ, գուցե եւ ճիշտ չհասկացվեմ, եթե երկար պատասխանեմ, գուցե ձեզ ձանձրացնեմ, երևի թե ես ընտրում եմ երկրորդ տարբերակը, հուսամ եմ բռնում ով կմոտենակ։ Տեսեք, քաղաքական պաշտոնը քաղաքական գործչի համար կարող է լինել գործիք եւ օգտագործվել տարատեսակ նպատակներով։ Այն կարող է լինել պետության ծառայության տեսքով, կարող է լինել սեփական ընտանիքին ծառայության տեսքով, սեփական մանկական երազանքները կյանքի կոչելու տեսքով, շատ շրջագայելու նորանոր հնարավորություններ ստեղծելու իր եւ շրջապատի համար
նեղ շրջապատի համար, կարող է լինել գործիք մարդկանց համար, ովքեր տարված են համոզմունքով, որ իրենց է տրված ազգերի ճակատագրեր որոշելու, տարբեր նպատակներով։ Նրանք, ովքեր որ դիտարկում են քաղաքական պաշտոնը որպես ծառայություն, պետությանը և ժողովրդին հանրային բարիք ստեղծելու և մարդկանց կյանքը թեկուզ և շատ համեստ ծավալով փոխելու, դրական իմաստով փոխելու, ապա այս տեսակի քաղաքական գործիչների համար և նրանք, ովքեր որ հիմա պաշտոն են զբաղեցնում նրանց շրջանակներում և ովքեր որ այս փուլում պաշտոն չեն զբաղեցնում կամ նախկինում են զբաղեցրել, նրանց շրջանում ևս եղել են շատ մարդիկ, ովքեր որ նման արժեհամակարգ են ունեցել այնուամենայնիվ, այս մարդկանց համար կարևոր է օգտակարությունը այս կամ այն կյանքի, այս կամ այն փուլում։ Հիմա 2018 թվականին ես գնացել եմ հեղափոխությունից հետո կառավարություն, որովհետև կարծել եմ, որ այդ կերպ կարող եմ օգտակար լինել պետությանը, լինելով գործադիրում։ Հետո գնացել եմ օրենսդիր մարմին, որտեղ ես առիթ եմ ունեցել հայտարարելու, որ 100%-ով ինձ արդյունավետ և օգտակար չեմ զգում, որովհետև կան մարդիկ, ովքեր բնույթով արդյունավետ են աշխատում օրենց դիր մարմնում, որովհետև օրինակ շատ լավ խոսում են, սիրում են խոսել, սիրում են ելույթներ ունենալ, սիրում են նստել, աշխատել, օրենց դիր գործունեություն ծավալել, նախագծեր բերել կամ օրենց դրական վերահսկողություն իրականացնել, բայց կան մարդիկ, ովքեր իրենց բնույթով ավելի արդյունավետ են, երբ իրենք գործադիր իշխանության մասն են կազմում, և ես եղել եմ անկեղծ հասարակության և նաև իմ ընտրողների հետ, ասելով, որ թեև 11 կամ 10 օրենքի հեղինակ եմ, բայց ինչ չեմ համարել ամենաարդյունավետ պատգամավորներից մեկը։ Անշուշտ ես լավագույնս արել եմ, որպեսզի արդարացնեմ, բայց արդյունավետության տեսանկյունից ես իմ բնույթով առավել արդյունավետ եմ ինձ զգացել գործադիր իշխանություն իրացնելիս։ Եվ սա շատ նորմալ է, և սրանով էր պայմանավորված, որ ես ոչ անցողիկ տեղում էի ցուցակում, այսինքն դա եղել է իմ խնդրանքը իմ քաղաքական թիմին, մոտենալ եմ բռնումով, որպեսզի ես չլինեմ անցողիկ տեղերում, լինեն մարդիկ, ովքեր ավելի շատ են իրենց տեսնում և պատկերացնում հենց օրենսդիր իշխանության մեջ, այնուամենայնիվ իմ անցողիկ կամ չանցողիկ տեղում որևէ կերպով իմ մոտիվացիայի վրա դա որևէ ազդեցություն չէր կարող ունենալ, եթե հետևել եք, ես ակտիվորեն մասնակցել եմ 21 թվականի նախընտրական քարոզարշավին, անգամ ունեցել եմ խիստ քաղաքական ելույթ ամփոփիչ հանրահավաքին Հանրապետության հրապարակում։ Սակայն շատ կարևոր է, որ 21 թվականի խորհրդարանական ընտրություններում մեր քաղաքացիների վստահության քվեն ստանալուց հետո ինքս եմ խնդրել, որպեսզի պետությանը իմ ծառայությունը իրացնեմ ոչ քաղաքական դաշտում, այսինքն հանրային սեկտորում, հասարակական դաշտում, ինչը ամենևին չի նշանակում, որ ես ապագայում չեմ պատկերացնում, որ կգա մի փուլ, կգա մի պահ, որտեղ ես կզգամ, որ քաղաքական պաշտոն զբաղեցնելով ամենաարդյունավետը կլինեմ այդ ծառայության մեջ։ Կյանքի փուլեր են, և ես այս փուլում կայացրել եմ այդ որոշումը, և ես ուրախ եմ, որ իմ քաղաքական թիմը քաղաքական առաջնորդի գլխավորությամբ խիստ ընդունումով են մոտեցել այդ որոշմանը և հարգանքով։ Արդյոք բացառում եմ որևէ օշ մեկ ամսից մեկ տարուց թե 10 տարուց մեծ քաղաքականություն վերադառնալ, ոչ, չեմ բացառում։ Այո, ես քաղաքացիական պայմանագիրկուսակության հիմնադիր Սակավաթիվ հիմնադիր անդամներից եմ, շահոնակում եմ մնալ կուսակցական, պարզապես կուսակցաշինության ակտիվ գործունեությամբ չեմ զբաղվում, հիմնականում իմ ուժերը, ողջ ներուժը այս պահին կենտրոնացրել եմ իմ քայլը հիմնադրամի
աշխատանքների վրա։